Ան Սուրեն Գրիգորյան արտահերտ ելույթով Շնորհակալություն։ Ես արդեն հույս ունեի, որ մեր գործընկերները հասկացել են քաղաքային և ավելի լայն քաղաքական օրակարգերի տարբերությունը, բայց այդ հույսը ծնվելու պահին միանգամից մահացավ գործընկերոջ ելույթի և իրենց կողմից ըստերությամբ քաղաքական հերթական շոուն այստեղ կազմակերպելու արդյունքում։ Ի դեպ, էլի քաղաքավարության տարրական կանոններ պահելու նախադեպ չունեցանք, որ ելույթ ունենան ու համարձակություն ու կուլտուրա ունենան պատասխանը լսելու, բայց ինչևէ, ամեն դեպքում գուցե եթերով կլսեն։ Հարգելի գործընկերներ, ձեր այս վերջին ու բոլոր շարժումներում երկու խնդիր կա։ Առաջինը դա բովանդակության բացակայությունն է, որտեղ ի տարբերություն գործող իշխանության, որի դիրքորոշման հետ կարելի է համաձայն չլինել, կարելի է լինել, կարելի է հարցեր ունենալ, կարելի է չունենալ, բայց մի բան անվիճելի է, կա դիրքորոշում, այդ դիրքորոշումը կա, գոյություն ունի։ Դուք չունեք դիրքորոշում, դուք ունեք լոզունգներ, կենացներ, ականջահաճո հայտարարություններ։ Ես ուզում եմ հասկանալ, երբ որ դուք ուզում եք իշխանություն ստանձնեք, լավ, պատկերացնենք, ինչ որ հրաշքով ստանձնեցիք և բանակցություններ են, ձեզ հարցում են, ասում են, որն է ձեր դիրքորոշումը այս կամ այն հարցով։ Տենց նայելու եք մարդկանց դեմքին ու ասեք հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, լուրջ տենց եք պատկերացնում, տենց է պրոցեսը տեղի ունենալու ու ինչ-որ մեկը ձեզ այդ պահին ադեկվատ է ընդունելու, որևիցե մեկը։ Բովանդակության բացակայությունը բացառում է որևիցե պրոցեսի հաջողություն, որտեղ մարդիկ կարող են մեզնից անվերջ գող լինել, անվերջ դժգոհ լինել, բայց մինչև դիրքորոշում չհնչի, որևիցե հաջողելու շանս դուք չունեք։ Իսկ այդ դիրքորոշումը չի հնչում, որովհետև իրականում, եթե ձեր իրական դիրքորոշումը հնչեցնեք, նույնպես հաջողելու շանս չունեք։ Այսինքն մի ցուկ ցվանգային իրավիճակում եք հայտնվել ու ես չեմ հասկանում ինչի է այդ պայմաններում այնուամենայնիվ անընդհատ նույն պրոցեսը, մյատ ֆիլմ կար, չէ՞, ձեն սուր կա, լրիվ նույն իրավիճակն է, անընդհատ նույն թեզերը, ուղղակի տարբեր մարդկանց դեմքերը։